Հիմա ստուգել ձեր տեսողությունը։ Այստեղ լավ է, չէ՞։ 5, գուցե մի քայլ առաջ կանգնենք, հա։ Ահա։ Մենք կխնդրենք իմ օպտիկին, Էդգար Կիրակոսյանը, թող ցույց տա։ Հետևիր, թե քեզ ինչ են ցույց տալիս ու դու ինչ կասես։ Ցույց են տալիս քեզ տառ, տեսնում ես։ Ո՞րն է։ Կն, կնա, շնա, մնա, ինա, էդ մի տառը չգիտեմ։ Արի այսպես փորձենք, հա, մի աչքդ փակիր, ձախով հիմա փորձենք։ Ոչ մի բան ես չեմ տենում, անկեղծություն, ինչ-որ ցելոֆանով տես փաթաթած են աչքս։ Ահա, այդ մեկով չես տեսնում։ Արի այդ մեկը հիմա փակենք։ Ահա, այս մեկը փակենք, մյուսով նայենք։ Սրանով սաղ ես կարողանում եմ տենամ, բացի սրանով չէ։ Ահա։ Այսինքն մի աչքի հետ է կապված, հա, եթե վերևից հնարավոր է։ Այն ամենավերևինն էլ չես տեսնում, ամենամեծերը։ Շնա։ Չէ, դրանով չէ, աչդ որ փակում ես, ձախով տեսնում ես։ Չէ։ Չէ։ Ուրեմն ձախն է վնասված։ Ահա, դա մոտավորապես ինչքան իմաստն է խոսքը։ 10% է։ 10%։ Մի տող է տեսնում։ Ահա։ 10 տողը 100% նորման է։ Նորմալ ամեն մի անձնավորություն պիտի 10 շարք տեսնի։ Այսինքն շեից իջնում ենք և 10-րդ տողը։ Մինուս պլյուս հարթության մեջ դա թվերով ինչքան է։ Չէ, 10% է, էլի։ Հիվանդները այդպես ավելի շուտ են հասկանում, միշտ հարց են տալիս բժշկության, քանի տոկոս է այն տեսողությունը։ Ես էլ ասում եմ 10 շարքի ամեն մեկը 10% է, առաջի տողը 10%, երկրորդը 20, այդպես կամաց-կամաց դառնում է 100%-անոց աչք, այսինքն։ Լավ, ասա ինն էլ ստուգենք, դու էլ ես բողոքում, հա, տեսողությունից, որը։ Մի աչքը թող փակի, չի խանգարում։ Քոնը երկուսն էլ խնդիր ունեն։ Արի տեսնենք քոնը, մեկը փակի,